Ողջույն, սիրելի հեռուստադիտ տողերը։ Բարի օր, շարունակում է օրվա հերթապահը եթերում Գոր Գասպարյանը և Արթուր Բախտամյանը։ Եվ այս պահին մեր հերթապահությանը միանում են կոնկրետ մարդիկ։ Հայտնի է, որ շատ տերը կարատինի ժամանակ կոչ էին անում կարդալ գրքեր, կարդալ հանել գրադարակներից այն, ինչ դուք պահում եք։ Եվ կամ ձեռք բերել նոր գրքեր, բայց այստեղ հարցեր են ծագում, ինչ գրականություն ընթերցել դասականներին, թե ժամանակակիցներին, կան շատ մարդիկ, ովքեր խորհուրդներ են տալիս, եւ նրանցից մեկն այսօր այս պահին մեր տաղավարում է, որի հետ կփորձենք պարզել, թե առհասարակ այս շրջանում ինչ մարտահրավերների հետ են բախվում ընթերցողները եւ ինչ է կատարվում մեր հայկական գրականության ոլորտում։ Գրականագետ Արքմենիկ Նիկովասյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ինչպե՞ս եք, ինչպե՞ս են ախտրամադրությունը։ Շատ պայծառ, լուսամձերնել։ Շնորհավորում ենք ընտանիքի օրվակապակցությամբ։ Ես շնորհավորել եւ ընդհանրապես, քանի որ ընտանիքը նաեւ շատ ընդհանրական գաղափար է եւ ընկալվում նաեւ պետության, հասարակության իմաստով, կուզեի այդ ընկալումը լինել բոլորիս մեջ եւ այդ առումով շնորհավոր։ Եվ հենց ընտանիքի ներսում ձևավորվում գիրք կարդալու սերը, ճիշտ է։ Ես բացառություն եմ այդ առումով։ Ձեր ընտանիքում չէին կարդում, բայց ընդհանրապես չէին կարդում եւ եթե կա ավանդույթը, որ մարդիկ կան, որ ընթերցածներ են եւ ընտանիքում ձևավորվում է ավանդույթ, ես կարող եմ ասել, որ իմ ավելի շատերի օրինակով, որ եթե ընդհանրապես չեն կարդում, դա էլ հակառակ էֆեկտի առումով էլի բերում է ընթերցանության։ Մեր տան առաջին գրքերը ես եմ ձեռք բերել 7 տարեկանից, ես եմ հիմք դրել մեր տան գրադարանի եւ առ այսօր ամենամեծ ընթերցողը մեր։ Բայց ինչ որ մեկից վստահ եմ ոքի շնչվել եք, ինչ որ կետից։ Գիտեք, երբ որ քիչ թե շատ օժտվածություն, ինչ որ տաղան բան ես տեսնում մեջը, սովորելու հետ կապված, կարդալու հետ կապված, միշտ փորձում ես իմանալ, թե ում ես քաշել, հա։ Մանավանդ որ փոքր տարիքում էլ մաման կռիվ անում ասում է՝ «Մերոնց է քաշել», «Պապան ասում է՝ «Մերոնց է քաշել»», դու ինքդ ես փորձում հասկանալու ես քաշել։ Այս այնամենայնիվ հետքերը ինձ տարան ավելի շատ հայրական կողմ, որովհետև եթե հայրս այդքան շատ ընթերցող չէր, ապա ունի օրեղբայր, որը շատ ընթերցող էր, գրադարան ուներ, որի գրադարանից ես սկսեցի օգտվել եւ այլն, եւ այլն, այնպես որ կան մարդիկ, իհարկե, որ ոգեշնչում են։ Արքմենիկ, ավանդական կամ խորհրդային հայ ընտանիքի եւ բնակարանի բաղկացուցիչ մասը դա գրապահարան ունենալն էր եւ գեղեցիկ կազմերով հրատարակվող այն ժամանակվա, գիտեմ, դասականները ունենալ, կային ռուսական, ռուս գրականության ուղղվածություն են Դաստայևսկի, Պուշկիններ, որոնք առ այսօր այդպես են մնում են։ Դա ընդամենը կահույք է, թե կարող է մի օր գործիք դառնալ։ Գիտեք, երբ որ տաղաների հերվից են գնահատում եւ փորձում ենք վերլուծել նաեւ հասարակության այդ շրջանի ինտելեկտուալ ընդհանուր մակարդակը, կարող ենք ասել, որ այդքան էլ կահույք չէր, այլ գործում էր որոշակի սովորույթի ուժ եւ միմյանց չզիջելու կամ այսպես մտայնություն, որի հետքերը նաեւ կան ժամանակակից հասարակությունների մեջ, բայց եթե ժամանակակից հասարակություններում, չգիտեմ, ընտանիքները կամ տարբեր տներ, հա, եթե այդպես ասենք, ձգտում են, որ իրենց տան կահույքն էլ մոդնի լինի, ինչպես ասում են, կամ չգիտեմ, այդ վերանորոգում կոչված ժամանակակից պահանջներով լինի, կամ չգիտեմ, այն բաղնիկ զուգարանը արդիական լինի, այն ժամանակ գիրքն էր համարվում այդպիսի տրենդ, որովհետև ես ինքս, որովհետև շատ երիտասարդ չեմ, տեսել եմ նաև այդ խորթային շրջանը, բավական պատանի տարիքում, ես տեսնում էի մարդիկ իմ շրջապատում, իմ ծանոթների մեջ, իմ հարազատների մեջ, որոնք ընդհանրապես գիրք չէին կարդում, բայց ձեր ասած գրադարակը ունեին եւ ավելին պարտաճանաչ յուրաքանչյուր տարի բաժանորդագրվում էին մատենաշարային հրատարակությունները։ Իհարկե դրա արդյունքում է, որ եւ անկախության շրջանի առաջի տարիներին եւ նույնիսկ մինչեւ հիմա շատ մարդկանցներում դեռևս կան այդ կապոցները, ոչ մեկին պետ չեն եւ գրավաճառները հաճախ ջրի գնով, ինչպես ասում են, ձեռք են բերում այդ հրատարակությունները եւ այսօր վաճառում են։ Դրա համար, երբ որ խոսք է գնում եւ որոշակի համատություն է տեղ ունենում այն ժամանակների եւ մեր ժամանակների միջեւ, ես այսօրվա գիրք ձեռք բերողին ավելի բարձր եմ գնահատում, թողիզներ են մեր հայրերը, մեր մայրերը, տատիկներն ու պապիկները, ինչու, որովհետև այսպիսի վստահություն ունեմ, այսօր ձեռք բերված, գնված յուրաքանչյուր գիրք 90%-ով ընթերցում է եւ ոչ թե կազում է կահույքի մասը։ Իսկ ես հիշեցի, որ 90-ականներին, այդ ցուրտ ու մութ տարիներին հարևանությամբ
հարևանության մեջ գիրք էր պատտվում եւ փորձում էին ամենքերպ մեր ծնողները գտնել եւ անպայման ընթերցել այն օրինակ դետեկտիվը հերթական, որը այդ ընթացքում ժամանակակից էր եւ շատ մեծ հեղինակություն էր վայելում եւ անընդհատ այդ ժամանակակից գրականությունը պատտվում էր մարդկանց տներում։ Այսօր ինչ է պատտվում մարդկանց ձեռքին։ Այսօր վելուցուսները անելու համար փարկաստական ամենատարբեր գործիքներ, եթե չգիտեմ, նախորդ տարիներին կամ առավել եւս սովետա հայ շրջանում ինչ որ չափանիշներ կարող էին ընդունել տպականակները, գրադարանների հաճախումները, այսօր կան նաեւ այլ գործիքներ, որովհետեւ գրախանութները փարկաստու օրեցօր շատանում են Երևանում եւ Հայաստանում, նաեւ կան այդ օնլայն գործիքները, օնլայն գրքի գրախանութներ, նաեւ Facebook-յան տարբեր էջեր, որոնց շնորհիվ մենք կարողանում ենք բազմաթիվ հետազոտություն ներ կատարել, դրան գումարած արդեն են ավանդական հաշվելու միջոցները, գրադարան այցելությունները եւ մյուս գործիքները։ Տեսեք, միանշանակ ինչ որ բաներ պնդել ես չեմ համարցակվի, որովհետեւ եթե օրինակ զուգահեռ ենք դնում դասականներին են շատ կարթում թե ժամանակակիցներին, այստեղ մի շատ կարեւոր բան պետք է հաշվի առնել, դասականները ընդգրկված են նաեւ դասագրքերում, առկա են բուհական ամենատարբեր ծրագրերում կրթական եւ հետեւաբար դասականների պահանջը եւ գրադարաններում եւ գուցե նաեւ վաճառքի այսպես կետերում պայմանավորված է ոչ միայն ընթերցողական ցանկությամբ, այլ նաեւ կրթական համակարգի պարտադրողականությամբ, հա։ Դրա համար ես չէի ուզի այդ առումով համատել, ես ընդհանրապես մոտենում եմ հետեւյալ կերպ. Վերցնում եմ շատ կարճ ժամանակահատված եւ փորձում եմ այդ դիրքում տեսնել որտեղ էինք եւ ուր ենք հասել եւ արդյոք է շատ խոսելու այդ մասին։ Վերցնենք, ասենք 2010 թվականը եւ 2020 թվականը։ Եթե 2010 թվականին մինչեւ 13-14 թվականները ժամանակակից հայ հեղինակների գրքերը գրախանութներում վաճառվում էին, ասենք տարվա ընթացքում լավագույն դեպքում 20-30-50 օրինակ եւ հարցախույզները ցույց էին տալիս, որ մեծ մասը չի ճանաչում ժամանակակից հայ հեղինակներին, ասենք հարցումներ էին անում անգամ պետական համալսարանում կամ մանկավարժականում եւ հայ վերջին գրողը, որին ճանաչում էին, հրանտ Մաթեոսյանն էր, հա, ապա այս տարիների ընթացքում տարբեր ահռելի աշխատանքների շնորհիվ հասել ենք նրան, որ այսօր կան ժամանակակից հայ հեղինակներ, որոնց գրքերը վաճառվում են շատ ավելին, անգամ տասնապատիկ ավելին, երբեմն հարյուրապատիկ ավելին, քան մեր շատ դասականների գրքեր։ Սա էլ մյուս կողմից չպետք է չափանիշ համարենք ինչ առումը, որովհետև ժամանակակից հայ գրողի գիրքը առաջին անգամ է լույս տեսնում, հա, եւ պետք է ցուցանիշները գրանցի, իսկ ահա դասական հեղինակի գրքերի այլ ընտրանքային տարբերակներ շատ կան եւ այդին հնատարակությունները եւ այլն։ Բայց նաեւ նկատել եմ վերջին տարիներին, որ մարդիկ անգամ դասականների գրքերը նոր ծերունդը հատկապես չի ուզում, նոր ծերունդի տղայ է ապրկե, այո, ձևավորման, նոր ծերավորման եւ այլն։ Եվ այդ առումով ես կարող եմ ասել, որ ժամանակակից հայ գրողների պահանջարկը ընթերցման հիմա շատ ավելին է, քան 5-10 տարի առաջ, շատ-շատ ավելին, որովհետեւ մենք այսօր ունենք, ինչպես ասում են, աստղ ժամանակակից հայ գրողներ, ունենք փնտրված հայ գրողներ։ Եթե ժամանակակից գրողների, բայց այդ ժամանակակիցը դասական կդառնա, ինչ եք կարծում։ Գիտեք, շատ մեր շատ դասականների դեպքում անգամ իրենք են ժամանակ վստահ չէին, որ դասական կդառնան, եթե կոնկրետ իմ կարծիքն է կանձնական հարցում, այո, մենք ունենք արդեն, ես ինքս ապրել եմ որոշ գրողների կողքին, որոնք իմ կարծիքով այսօր արդեն դասական են, ցավոք մեզ է չեն, բայց դուք եք, չէ՞, օգնում դասական դառնան։ Ինչու՞ չէ, նաև մենք, որովհետև դասականությունը մեկ-մեկ շատ են, չի ասում ժամանակը կգնահատի եւ այլն, բայց ինչպես Վան Գոգն էր ասում իր նամակներից մեկում, եթե ես ինչ-որ բան արժեմ, ապա այսօր էլ արժեմ և ապագայում կարժանամ, եթե չարժեմ, ոչ այսօր եմ արժանալու, ոչ էլ ապագայում, այսինքն այդ դասականության հիմքերը դրվում են հենց մեր ժամանակի մեջ և ես ուրախ եմ, որ իմ կողքին ապրած մարդիկ, որոնց հետ շփվել եմ, գրողներ Լևոն Խեչոյանը, Աղասի Այվազյանը, Հովհաննես Գրիգորյանը, էլի գրողներ ունենք, որոնք ցավոք մեզ հետ են, այսօր այդ որոշակի համբավը արդեն ունեն, այս կլասիկ ասվածի, հա, չխառնենք այն հայտնի ֆրազների հետ։ Եվ ես հույս ունեմ, որ նաև իմ սերնդակիցներից շատերը կունենան ապագայում այդ համբավը, բայց դրան նաև մի շատ կարևոր բաղադրիչ էլ կա, իրենք պետք է մեր ժամանակի մեջ գնահատվեն, ընթերցվեն, թարգմանվեն դասագրքերում, թարգմանվեն։ Իդեպ այդ թարգմանությունները այսօր իսկապես շատ կարևոր գործ ունեն, որովհետև աշխարհն էլ դրանով է չափում, ինչպես ասում են, եւ բարեբախտաբար վերջին մի քան տարիներին մենք ունենք արդեն հայ գրականությունը թարգմանություններում ֆոնդ, նախկին մշակույթի նախարարության, իմ արդեն ԿԳՄՍ
նախարարության, որը որի շնորհիվ արդեն բազմաթիվ գրքեր դրսում հրատարակվել են հայրենիակների եւ բավական լավ ընդունելության են առժանաց։ Հրաշալի է, կարծում եմ սա շատ լավ տենդենց է, որպեսզի մեր հայ արդի իգրականությունը նաև ընթերցվի դրսում եւ ոչ միայն մեր հայրենակիցների կողմից, ովքեր ունեն լեզվի խնդիր, այլ նաև օտարերկրացիների կողմից եւ գնահատվեն։ Գուցե դառնան դասական։ Բացառապես չի, մենք պետք է այդ ուղղությամբ աշխատենք եւ մեր պետության քաղաքականություններից մեկը մշակութային գրքային պետք է նաեւ դա լինի, որպեսզի մեր գրողներին դրսում ճանաչի։ Շատ շնորհակալ ենք զրույցի համար, շատ բովանդակալից, շատ դիպուկ նկատեցիք մեր խնդիրները եւ այն ինչով կարող ենք հպարտանալ եւ կարեւորը տեսնենք, գնահատենք այն ինչ այսօր մեր կողքին է, ծանոթանանք եւ փորձենք շարժվել առաջ լուծելով մեր բոլոր խնդիրները։ Այդ խնդիրները նաեւ լինում են գրախանութներում, գրահրատարակչություններում, մեր գործընկերուհին այցելել է այդ գրախանութներից մեկը եւ փորձել է պարզել ինչ մարտահրավերների հետ են բախվում այսօր գրատները։ Կորոնավիրուսից, կարանտինից ու ինքնամեկուսացումից որքան էլ բողոքենք, բայց չկա չարի կարանց բարիք։ Դարակներում տարիներով փոշոտվող գրքերի ժամանակը վերջապես հասավ։ Գրախանութներում էլ իրավիճակը ճիշտ գնահատեցին ու կարանտինում գտնվող գրքասերի համար մի դարակ առանձնացրին, որտեղ իրավիճակին հարմար գրականություն տեղադրեցին։ Կամյուի ժանտախտն ու Մարկեսի «Սերը ժանտախտի ժամին» գրքերն էլ առաջին դարակին դրեցին։ Մենք նույնիսկ այսպիսի ակցիա տարածեցինք, արտակարգ ընթերցանություններ կոչվում, ու մարդիկ դնում էին գրքերը, որոնք իրենք կարդում են, դնում էին համացանցում, կիսվում էին մեզ հետ, մենք նույնպես կիսվում էինք մեր ընթերցողների հետ։ Մենք աշխատում ենք օնլայն, միշտ էլ ունեցել ենք առաքման ծառայություն, բայց այս ընթացքում ավելի ակտիվացավ այդ ամենը եւ ապրիլի 7-ից մենք սկսեցինք մեր առաքումները։ Մենք մտածում ենք, որ կվաճառվեն վիրուսի հետ կապված գրքեր, ավելի այդպես մարդիկ կսկսեն այդ օրինակ ժանտախտը Կամյուի կամ Մարկեսի «Սերը ժանտախտի» օրերին։ Մտածում ենք, որ դրանք շատ լավ կվաճառվեն, բայց ուրախությամբ եմ ասում, որ մարդիկ չեն պարփակվել իրենց մեջ եւ անթադ դրա մասին չեն կարդացել, այսինքն վիրուսի տխուր թեմաներից սկսեցին կարդալ սիրո մասին, մարդկության մասին, շատ այնպիսի գրքեր, որոնք իրենց իմ կարծիքով հույս կտան, հույս կներշնչեն առաջ գնալու եւ այս ամենը հաղթահարելու համար։ Գրքասերը կարանտինու ոչ թե ժանտախտի մասին էր կարդում, այլ մոտիվացիա էր փնտրում ժամանակակիցների տողերում։ Այսինքն մարդը արդեն քիչ-քիչ գնում է դեպի այն ապագայի մարդուն, որի մասին հարարին կանխատեսում էր, որ կլինի շուտով, մարդը, որը կարող է առանց այլ մարդկանց, կարող է իր տեխնիկայով, նոր տեխնոլոգիաներով ինքը առանձին ապրել։ Եվ այս ընթացքում, երբ որ մարդիկ տանը նստած են, երբ որ մտածում են ինչ է լինելու հետո, շատ արդեական էր դա, որ հնարավոր են լինելու այն, ինչ որ ասում է հարարին։ Միշելի Օբամայի «Իմ պատմությունը, Becoming» «Իմ պատմությունը» գիրքը պահանջարկ ուներ մինչև կարանտինային օրեր, մենք ունեինք անգլերեն եւ ռուսերեն տարբերակներ, վաճառվում էր ու պահանջարկ ուներ, բայց ոչ այնքան, որքան որ արտակարգ դրության պայմաններում ունեցավ։ Գիրքը բոլոր մարդկանց համար է, ովքեր ուզում են իրենց կյանքում գտնեն իրենց տեղը, ուժեղ լինեն։ Դասական ու ժամանակակից հայ գրողների ստեղծագործությունների հիման վրա հանրային հեռուստաընկերության նկարահանած բազմասերիանոց ֆիլմերը հեռուստադիտողը նայեց, հետո էլ որոշեց գիրքը կարդալ։ Կարանտինում ընթերցողն անդրադարձավ նաև Վարդգես Պետրոսյանին եւ Մարկ Արենին։ Միջև ֆիլմի դուրս գալն էլ ինքը մի քանի տարի շարունակ լավագույն վաճառքների մեջ էր գիրքը, սակայն ֆիլմից հետո նորից վերսկսվեց հետաքրքրությունը, շատ մեծ թափով սկսվեց գիրքի հանդեպ։ Նաև վերջին ուսուցիչներ էկրանավորել հանրայինը, այստեղ մենք ունենք, ու նորից վերջին ուսուցչի պահանջարկը շատ մեծացավ, ինչն է հետաքրքիր, որ գրքում ու նաև ֆիլմում էլ այդ կադրը տեղ է գտել, կարդում են Մանոն Լեսկո, ու երևի թե Մանոն Լեսկոյի հանդեպ հետաքրքրությունը ավելի մեծ էր, քան վերջին ուսուցչի, ու երկուսն էլ շատ մեծ պահանջարկ ունեցավ ֆիլմից հետո։ Այլևս ոչ մեկ ժամանակից չէր բողոքում։
Այսքան ուսումնաօժանդակ գրականություն ամենամեծ գրախանութում դեռ երբեք չէր վաճառվել։ Ակնհայտ դարձավ, ծնողները վերջապես բավարար ժամանակ ունեցան երեխաներով զբաղվելու համար։ Մամաները շատ են գնում մանկական գրքեր, օրինակ Եսասեր հսկան, Օլիվեր Թվիստի արկածները, Անտեսանելի Տոնինյոն, Նունե Սարգսյանի Կախարդական կոճակներ գիրքը պատկերազարդ։ Գրքում պատմվում է կապույտ հիվանդության մասին, որը տարածվում է քաղաքում, և գրքի փոքրիկ հերոսուհին պետք է կարողանա հաղթահարել այդ կապույտ հիվանդությունը, ու հիմա էլ երևի մենք ենք էլի փորձում ինչ-որ հիվանդություն հաղթահարել, մեր բժիշկներն են փորձում հաղթահարել, այնպես շատ արդիական է արդեն փոքր ընթերցողների համար։ Շատ մեծ պահանջարկ ունեին ուսումնաօժանդակը, ձեռնարկները և դասագրքերը։ Գրախանութի աշխատակիցներն ասում են, որ գրքերի օնլայն վաճառքը օրերս սկսել է նվազել, ինչը նշանակում է, որ գրքասերը նորից գրախանութ է վերադառնում։ Հուսով ենք, որ շատ արագ կվերջանա այս ամենը և մեր գրախանութը նորից կյանքով կլցվի, և պետք է ասեմ, որ ոչ մի հակազդեցություն չկա մեր հորդորներին կրել դիմակ, կրել ձեռնոցներ, այդպես գալիս են, գնում են իրենց գիրքը, հասցնում ենք մի երկու բառ փոխանակել, միմյանց առողջություն ենք մաղթում, մինչև այս ամենը ի վերջո կավարտվի։ Մենք էլ հույս ունենք, որ այս ամենը շուտով կավարտվի, ամեն դեպքում մենք արդեն սովորում ենք ապրել այս համավարակի հետ, պարզապես պետք է զգույշ լինել և հետևել պարետատան կանոններին։ Հիշեցնենք, որ այսօր բացի ընտանիքի միջազգային օրվանից նաև նշվում է կլիմայի միջազգային օրը, շատ համահունչ է, չէ, ընտանիք, որը լավ բարենպաստ կլիմայական պայմաններում է գտնվում։ Ասում են ընտանիքում ամենակարևորը եղանակն է, չէ, տան եղանակն է։ Հայտնի երգը նաև։ Այս տոնը, օրը շատ կարևոր է, որովհետև հենց ընդունվել է նրա համար, որպեսի հանրահռչակվեն խնդիրները և մարդիկ սկսեն ավելի շատ խոսել և ուշադրություն դարձնել այն բոլոր փոփոխություններին, որոնք տեղի են ունենում և կարևորվում են։ Մի քանի ինֆորմացիա սրա հետ կապված։ Մայիսի 15-ին նշում ենք կլիմայի միջազգային օրը, և այս ոչ պաշտոնական բնապահպանական տոնը սահմանվել է ի պատասխան օթերևութաբանների կոչի՝ պաշտպանել կլիման որպես կարևոր ռեսուրս, որն ազդում է ներկա ու ապագա սերունդների վրա։ 1992 թվականին ՀՅՈ-ում ընդունվեց կլիմայի փոփոխության համաձայնագիր, որը վավերացվեց 195 երկրների կողմից։ 2015 թվականի դեկտեմբերին աշխարհի առաջնորդներն ընդունեցին կլիմայի փոփոխության նոր Փարիզյան համաձայնագիրը, որով որոշվել է զսպել գլոբալ ջերմաստիճանի բարձրացումը 2 աստիճան Ցելսիուսի սահմաններում։ Հայաստանը ևս ստորագրել է կլիմայի վերաբերյալ Փարիզյան համաձայնագիրը, պարտավորվելով մասնավորապես 35 տարվա ընթացքում ջերմոցային գազերի արտանետումները սահմանափակել 633 միլիոն տոննայի սահմաններում և մինչև 2050 թվականը անտառապատվածությունը հասցնել 20.1%-ի, իրականացնել կլիմայի փոփոխությունը մեղմելու գործողություններ։ Նշում են նաև, որ այս համավարակի ընթացքում կլիման բավականաչափ դրական արձագանքներ ցուցաբերեց, և օդը մաքրվեց, և օզոնի այդ բացվածքն է փոքրացել։ Այս ամենի մասին մենք կխոսենք այսօր տաղավարում մեր հյուրի հետ, միջազգային ազգերի կազմակերպության զարգացման ծրագրերի հայաստանյան գրասենյակի կլիմայի փոփոխության ծրագրերի համակարգող տիկին Դիանա Հարությունյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավորում ենք տոնի կապակցությամբ, երկու տոների կապակցությամբ, երկու տոնը իրար հետ իսկապես համահունչ է, և շնորհակալություն ես։ Եվ ներդաշնակ են շատ։ Այո, շնորհակալություն, որ հրավիրել եք տաղավար, նշելու իրար հետ այդ տոնը։ Բնականաբար մենք չենք կարող առաջին հարցը չտալ հենց կապված համավարակի հետ, թե ինչպիսի ազդեցություն է ունեցել այնուամենայնիվ, ինչ դրական և բացասական կողմեր է ունեցել կլիման այս օրերին։ Հիմնական, իհարկե, եթե պատճառը չբացատրեն կլիմայի հետ կապված, երևի դժվար կլինի հանդիսատեսին ներկայացնել, կլիմայի փոփոխության հիմնական պատճառը դա հանքային վառելիքի ածուխ, նավթ, գազ, այրումն է, և մթնոլորտում CO2 գազի կոնցենտրացիայից գալի ավելացումն է, որը բարձրացել է ինդուստրիալ հիմնականում ազգերի զարգացման այդ բոլոր 150 տարիների ընթացքում, և մոտավորապես 40%-ով գերազանցում է ստանդարտ քանակը, որը կար 19-րդ դարի սկզբին, և այդ
պատճառով, եթե համավարակի հետ ենք ուզում կապել, այդ պատճառը, որ հիմա արտանետումները նվազել են, նախ օդանավերը չեն աշխատում, նախ տրանսպորտի ծավալը նույն է չի, եւ դրա պատճառով մենք եւ քաղաքում ենք տեսնում օդի մաքրություն, բայց որտեվ CO2 գազը չեն կարող նկատել, բայց մթնոլորտում նաեւ դիտարկումներ կան, որոնք արբանյակային դիտարկումներ են ցույց տալիս, որ նաեւ ածխածնի երկու օքսիդի քանակի նվազեցումը զգալի է, բայց դե փաստորեն ça ժամանակավոր իհարկե փոփոխություն է, բայց մենք բոլորս հասկանում ենք, որ երևի թե նորմալ, այսպես չակերտներով ասած, նորմալ մեր համար այն տեմպին արդյունաբերական զարգացմանը, մոտեցմանը, սպառմանը երևի թե մարդկությունը չի վերադառնա, այլ պետք է վերագնահատի իր սպառման նկատմամբ եւ այլ կերպապրի, այլ կերպապրի զարգացման չափանիշները այլ ձևով գնահատի կամ կյանքի որակը այլ ձևով գնահատի։ Տիկին Հարությունյան, շատ-շատերին որ անծանոթ է այս ոլորտը, բայց գիտեն այդ ջերմոցային գազի արտանետման խնդիրը եւ նրա սպառնալիքները, ձեր վերաբերմունքը, այդ պարզաբանեք։ Գիտեք ինչ, մինչեւ այս էլի համավարակի այդ ամեն ինչը երևի տրամաբանական է կապել, մինչեւ մենք չարերեսեցինք նրան, որ գիտությանը, գիտական մտքին, ուսումնասիրությունները շատ կարևոր են նախապատրաստված լինելու տարբեր տիպի ռիսկերին, որտեղ միանշանակ է, որ մարդկության քանակի, երկրագնդի վրա մարդկության քանակի աճի հետ բոլոր ռիսկերը բազմապատկվում են։ Նույնը այս վարակի հետ է կապված եւ նույնը կլիմայի փոփոխությունն է։ Եթե մենք շարունակում ենք, ասենք, 2 միլիոն բնակչությունը սպառում էր մի ձևի վառելիքը կամ երկու մեքենա մի ընտանիքում ճանապարհորդել, սպառել, ավելի եւ այլն, ուրիշ բանա, որ 7 միլիարդն է նույն ձևով ապրելու եւ հետագայում 2050 թվականին ասենք 10 միլիարդ։ Ներողություն եմ խնդրում, քանի որ հարցը հնչեց այդ ջերմոցային գազի վերաբերյալ, շատերը գուցե չհասկանան դա ինչ է իրենից ներկայացնում, ի վերջո դա կապ ունի ջերմոցի հետ եւ դա ինչ գազ է եւ ինչպես կարող եմ ես վնասել եւ ինչ ենք անում դա կանխելու համար։ Բացատրեմ, ոնց որ աշակերտներին ենք մենք բացատրում, ուրեմն ինչի ջերմոցային էֆեկտ, որտեղ ջերմոցը եւ մեր մթնոլորտը նույն դերն է խաղում, մեր մթնոլորտը պահպանում է այն էներգիան, որ մենք արևից ստանում ենք, որոշ մասը պահպանվում է։ Եվ դրա համար շատ կարևոր նշանակություն ունեն այդ ջերմոցային գազեր, որ բնականորեն միշտ եղել են մթնոլորտում, եւ դա ածխաթթու գազն է, մեթանն է, ջրի գոլորշիներն են եւ այլ մի շար գազեր, բայց դրանք հիմնականները ես նշեցի։ Եվ դրանք, եթե չլինեին, մեր մոլորակը կսառեր, այս սառը կլիներ եւ կլիներ օրգանական կյանքի համար ոչ նպաստավոր պայմաններ։ Բայց դրանք ունեն իրենց չափը, բայց եթե մենք այդ վերմակը, ասենք թե հաստ վերմակ ենք գցում, ոնց որ մեր երկրագնդի վրա մթնոլորտի այդ վերմակի գաղափարը կամ այդ պարտանի շերտը հաստանում է, այսինքն ավելի շատ էներգիա է պահպանվում երկրագնդի վրա, ջերմաստիճանը փոխվում է, բարձրանում է։ Հիմա կարելի ասել, եթե մարդկությունը չլիներ, կլիներ ուրիշ պայմաններ, կլիներ երևի այս ջերմությունը կբարձրանար, բայց ոչ մի, այսպես ասած, բնությունը կհարմարվեր դրան։ Իսկ ինչ ծրագրեր են նախատեսված այս ամենը կարգավորման։ Կարգավորելը նույնն է, ելի այլի ասոցիացիվ կապը տանք այս համավարակի հետ։ Կլիմայի փոփոխությունը, եթե բոլոր բնապահպանական վտանգները, որոնք մարդկություն առերեսվում է, տարածվում է բոլորի վրա, անկախ որտեղ է բնակչություն, ինչ զարգացվածության երկիր է կամ որտեղ է գտնվում երկրագնդի վրա այդ երկիրը, բոլորը խոցելի են, որովհետև այն պայմանները, որոնք իրենց տնտեսությունն են զարգացնում, որտեղ իրենց աշխարհը հարուստ չկա, հարուստ աղքատ չկա, իհարկե տարբերությունը այն է, որ հարուստը ավելի պաշտպանված է այն առումով, որ ինքը կարող է տեղափոխվել, կարող է նոր տուն կառուցել այլ վայրում, որը ջրածածկ է լինում, կամ կարող է գնել շշալծված ջուր, որ եթե ջրախփյուրները որակը վատացել է, իսկ աղքատ բնակչությունը եւ աղքատ երկրները շատ ավելի վատ իրավիճակում են։ Հայաստանի Հանրապետությունում կան կոնկրետ ծրագրեր, որոնք նախատեսված են այդ հարցը լուծելու համար։ Դուք հմտորեն հախուսափում եք, ես էլ վերադառնում եմ այդ հարցին։ Չեմ խուսափում, որտեղ ուրախ եմ ասել, որ մենք մի շարք ծրագրեր իրականացնում է Հայաստանը, եւ այդ ծրագրերը երկու ստեք են։ Մեկը բոլոր երկրների նման փորձել արտանետումների ծավալները նվազեցնել առանց ազդելու երկրի զարգացման հնարավորությունների վրա։
Այսինքն արդյունավետությունը ռեսուրսի օգտագործման ավելացնել, օգտագործել վերականգնվող էներգետիկ ռեսուրսներ, խթանել պետության այն հարկային դաշտը այն ուղղությամբ, որպեսզի մենք ավելի ժամանակակից տեխնոլոգիաներ կիրառենք լուսավորության համար։ Հիմա բոլորս արդեն տեսնում ենք, մենք անցնում ենք շիկացլման լամպերից, օրինակ լուսադիոդային լամպերի, եւ տեսնում ենք մեր բյուջեի վրա ինչ օգուտներ կլինեն։ Եվ քաղաքների հետ աշխատում ենք, եւ Երևան քաղաքում շատ մեծ ծրագրեր ենք իրականացրել լուսավորության փոփոխության, երևի թե կլինի նաեւ ձեր տաղավարում հաղորդում, մոտավորապես այդ տնտեսումների գումարներով, որ մենք նախորդ գրանտային ծրագրով էինք արել, այսօր Դավիթ Հաշենի բոլոր լույսերը եւ Նուբարաշեն թաղամասի բոլոր լույսերը փոխվել են։ Ուտեղ մի շարք փողոցներ դեռևս փոխվելու են, փոքրիկ բաներ են, բայց դրանք ինչ մեծազացություններ են, բայց դա ուզում եմ ասեմ, մի օրինակ դա ջերմոցային գազերը նվազեցնելու ուղղությամբ, մյուսը արևային էներգիայի այս բուրըն զարգացումը բերում է նրան, որ մենք կլինենք էներգետիկ անվտանգ, եւ բայց շատ կարեւոր է եւ երկրորդ ուղղությունը փոխելու ադապտացիանը, ադապտացիա։ Այո, շնորհակալություն եմ հայտնում, ցավոք մեր եթերաժամը սպառվում է, իհարկե կարող ենք երկար դեպս զրուցել, կշարունակենք զրույցը մենք անպայման եթերից հետո, իսկ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, կոչ ենք անում, որպեսզի անպայման մնաք առաջին ալիքի հետ, հետևեք բոլոր հետաքրքիր ծրագրերին և նշեք ընտանիքի օրը։